Տիկին Վարդանյան, սահմանային իրավիճակից տեղյակ եք, վստահ եմ, ինչ կարող եք ասել ձեր գնահատմամբ, ինչու է Բաքուն արդեն մեկ ամսից ավել, այսինքն ստաբիլ, կայուն կրակում եւ կրակոցները ՊՆ-ն մեկ մեկնաբանում է որպես թիրախավորված, մեկը ոչ վտանգավոր, բայց ամեն դեպքում ձեր կարծիքով ինչով է պայմանավորված Ադրբեջանի այս քաղաքականությունը, ինչ նպատակ են իրենք հետապնդում եւ նախորդ թեմայի հետ կապված շատ կարճ, դուք Երևանից իշխանությունից հնչում են դիրքորոշ հայտարարություններ եւ կարծիքներ, որ սա Դաշնակցությունը կամ Հայաստան խմբակցությունը դիտավորյալ է անում, որովհետեւ ցեղասպանության քրեականացումը արդեն քրեական օրենսգրքով նախատեսված է եւ ձեր նպատակը այն է, որ այս նախագիծը բերեք, որպեսզի հետո ԿՊ-ն դեմ քվեարկի եւ դուք ձեր մեղադրանքները հիմնավորեք այս տեղի ունեցածով, որ ահա տեսեք ուրանում են, դավաճանությամբ են զբաղվում եւ այսպես շարունակ։ Քանի որ կա ամեն դեպքում այդ քրեականացումը քրեական օրենսգրքում, նախ իրենց այս մեկնաբանություններին կխնդրեի արձագանքեք եւ եթե կա, ինչու եք նորից բերում այդ նախագիծը։ Շատ լավ, շնորհակալություն հարցի համար։ Նախ եթե վախը այն է, որ դեմ կքվեարկեն, մենք կմեղադրենք, որ ուրանում են ցեղասպանություն, թող դեմ չքվեարկեն։ Այդ դեպքում մեղադրանքներ չեն կարողանա հնչեցնել։ Ինչու ենք բերել նախագիծը։ Այո, երեկվանից ասում եմ, որ նման օրենք կա, բացարձակ սուտ է։ Մենք հենց փոփոխություն ենք առաջարկում այն հոդվածում, որ իրենք ասում են կա, եւ հիմա կարդամ ամենակարևոր փոփոխությունը, որ ինչ փոփոխություն ենք առաջարկում։ Հայոց ցեղասպանությունը, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության կողմից կամ միջազգայինորեն ճանաչված ցեղասպանությունը կամ մարդկության դեմ ուղղված հանցագործությունները հրապարակայինորեն հերքելը, մեղմացնելը, հավանության տալը, արդարացնելը կամ դրանց վտանգավորության նսեմացնելը պատժվում է ու գրել ենք ինչ պատժով, այդ թվում նաև մինչև 3 տարի ազատազրկում։ Այս հոդվածը չկա։ Հայաստանի քրեական օրենսգրքում կա այլ հոդված 136-ի կետ 1-ը, որով նախատեսվում է, որ ցեղասպանությունների ժխտումը ատելության սերմանման, ռասայական խտրականության հիման վրա է պատժվում։ Այսինքն, ավելի պարզ, եթե այս հիմիկվա օրենսգրքով չի իրականացվել ատելության քարոզի զուգահեռ ցեղասպանության ժխտումը, դա քրեականացված չէ։ Ինչու է այսպես օրենքը եղել։ Ես մեկնաբանեմ էլի, որովհետև կարևոր հարց է, որովհետև երբ օրենքը գրել են, մտայնությունը այն է եղել, որ ազգությամբ հայը չի կարող հերքել ցեղասպանությունը։ Յան ազգանունով ազգությամբ հայը։ Միայն օտարերկրացին կարող է դա անել, եւ դրա պատճառը, դրդապատճառը կարող է լինել ռասայական կամ ատելության քարոզը կամ դրան հիման վրա ցեղասպանության ժխտումը։ Մարդիկ չեն պատկերացրել, որ այլ պատճառով ուղղակի ցեղասպանություն հերքել, ուրանալ հնարավոր է։ Դրա համար այն մի կետը չեն գրել եւ 2019-ին ենք մենք այս օրենքը առաջարկել։ Այս է ամբողջ պատմությունը։ Հիմա հասել ենք այն կետին, որ փաստացի ուղղակի ցեղասպանությունը հարցականի տակ դնելու նման հայտարարություններ են եղել։ Նաև իշխանության երեկվա արձագանքն էր դրա մասին։ Այսինքն, երբ որ ասում են, մի հատ պիտի հասկանանք Դաշնակցությունը ինչ մասնակցություն ունեցել հայոց ցեղասպանությանը, դա Թուրքիայի նարատիվի կրկնություն չի եւ հարցականի տակ դնել չի այն փաստը, որ թուրքերը իրականացրել են հայոց ցեղասպանություն, ոչ թե որ դա եղել է մեր գործողությունների որևէ գործողության հայկական արձագանք։ Սա է, այսինքն մենք ասում ենք, որ Հայաստանում ցեղասպանության հերքումը, ժխտումը, նսեմացումը ցանկացած հիմքով, անգամ եթե դա ատելության քարոզով չի ուղեկցվել, ուղղակի հայտարարություն է, ճիշտ ինչպես Փաշինյանի մի քանի հայտարարություններ, պետք է քրեորեն պատժվեն։ Էս է նորամուծությունը, էս շեշտադրումն է եւ դրա համար է արձագանքը այսքան ջղագրգիռ։ Ուրիշ խնդիր չկա։ Այո, հոդվածի երկրորդ մասը եղել է ռասայական ատելության հիմքով, խտրականության հիմքով ցեղասպանության ժխտումը, այո, քրեականացել է, մենք այդտեղ ոչ մի բան չենք արել այդ հոդվածի այդ մասի հետ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանից կրակոցներին, որովհետև Ադրբեջանը վերջին 5 տարում սովորել է, որ սպառնալիքի լեզվով խոսելու դեպքում, որ ահաբեկչական, այդ թվում նաև տեղեկատվական ահաբեկչական արշավներ իրականացնելու պարագայում ինքը ստանում է ավելին, քան կարող էր պատկերացնել, որովհետև ինքը պարզապես պատերազմի սպառնալիքով անցած տարի Տավուշում ստացել է Տավուշյան առաջնագծի կազմաքանդում։ Հիմա եթե դա աշխատում է, եթե Նիկոլ Փաշինյանը իր թիմը վերցնում են դա, մեր ժողովրդին վախեցնում են, սարսափեցնում են Ադրբեջանով եւ ասում են այլընտրանքը չկա, եթե սա չանենք, մեզ վրա հարձակվել են ու պիտի զիջենք։ Ինչու պիտի դա չօգտագործի Ադրբեջանը։ Դա է Ադրբեջանի պահանջները մեկը չեն, երկուսը չեն, դրանք չեն սահմանափակվել տարածքային որևէ պահանջով։ Միջանցքից սկսած, Ադրբեջանի պահանջով տարածքային միջանցքից սկսած, մինչև ադրբեջանցիների բնակեցումը այստեղ, իրենց բանակցային օրակարգի հերթական կետերն են Հայաստանի սահմանադրության փոփոխությունը, ԵԱՀԿ Մինսկի խմբի դիմել համատեղ լուծարման համար, եւ այս կոնտեքստում հետաքրքիր է, օրինակ, ինչ են խոսել ԵԱՀԿ հատուկ ներկայացուցչի հետ, ինչ այդ հարցն են հենց քննարկել, այսինքն այդ պահանջները չեն ավարտվել, միայն ավելանում են այս զիջումներով, եւ այդ գործելաոճը Ադրբեջանը տեսել է, որ աշխատում է այս պարագայում, դրա համար էլ, չնայած նրան, որ հայտարարում են, որ համաձայնեցված կետ, համաձայնեցրել են փաստաթուղթը ու գնում են խաղաղության, Ադրբեջանը ավելի շատ է կրակում, քան մինչև այդ հայտարարությունը։ Տեսել եք տենց խաղաղություն, գերիները Բաքվի բանտում, սահմանին ավելի շատ են կրակում, քան նրանից առաջ, երբ հայտարարել են, որ խաղաղության իրենց անվանումով պայմանագիրը պատրաստ է։ Ես այդպիսի խաղաղություն ուրիշ ոչ միտեղ չեմ տեսել։ Վերջին հարցը, խնդրեմ, ներկայացեք։ Մեգա Նյուզ լրատվական, Կարինե Սահակյան։ Ինչպես կհակազդեք Հայկ Կոնջոյանի երեկվա տարածած հայտարարությանը, որ 18 թվականի հունիսի 4-ին Դաշնակցությունը ինքն է հաշտության պայմանագիր կնքել Թուրքիայի հետ, եւ դուք հիմա մեղադրում եք իրենց հաշտության ցանկության համար։ Մենք մեղադրում ենք իրենց Թուրքիայի ու Ադրբեջանի հետ բանակցություններում Թուրքիայի եւ Ադրբեջանի բոլոր պահանջները կատարելու մեջ։ Մենք դրան ենք մեղադրում։ Որևէ մեկը, որևէ անհատ, որևէ քաղաքական ուժ, ադեկվատների մասին եմ խոսում, Հայաստանում չի մեղադրում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բանակցություն վարելու մեջ որևէ ուժի։ Երբեք չի եղել նման մեղադրանք Հայաստանի, ոչ նախկին նախագահներին, ոչ ներկաներին։ Մեղադրանքային չի, որ ինչու եք բանակցում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Մեղադրանքային է, ինչու եք իրենց բոլոր նախապայմանները կատարում, ինչու եք միակողմանի զիջումներ իրականացնում։ Դա է մեղադրումը։ Ես իմ ելույթում առիթ ունեցել եմ անդրադառնալ ու բացարձակ անտեղի ու վիրավորական են այն համեմատությունները, որ իշխող ուժը անցկացնում է Առաջին Հանրապետության հիմնադիր այրերի հետ։ Եթե հասարակ մարդու պարագայում, ով հանցանք չի գործել, որևէ գործելաոճ կասկած չի առաջացնում, մարդը, ով օրինակ ծանր հանցագործության, մարդասպանության համար դատվել է, 10 անգամ էլ գողություն է իրականացրել, այդ նույն արարքը հիմնավոր կասկած է ծնում։ Այսինքն տարբեր են այդ մարդկանց անցած հետագծերը եւ նպատակները ամենակարևորը։ Բայց թույլ տվեք երրորդ կետին էլ անդրադառնալ, որ ձեր հարցում չկար, բայց այդ կոնտեքստում հնչում է։ Թուրքիայի հետ բանակցությունների եւ հարաբերությունների հետ մեղադրանքներին ուղղված Դաշնակցությանը։ Եթե մեզ մեղադրանքը այն է, որ Թուրքիային ամենալավ ճանաչող ուժն ենք եւ ամենաշատ իրենց հետ աշխատած, այո, դա այդպես է, դա պատմության բերումով է, որտեղ նաեւ 135 տարվա պատմության ուժ ենք եւ գործել ենք Օսմանյան կայսրության տարածքում։ Այդ են մոռանում ասել, որ 1914-ին, 12-ին, 1906-ին Հայաստանի անկախ հանրապետություն չկար։ Եվ այո, աշխատել ենք ու մեր դասերը ստացել ենք։ Այդ ում որ մեղադրում են, ում հետ որ համագործակցել ենք, հետո նեմեսիս ենք իրականացրել իրենց դեմ։ Դա մոռանում են, չգիտես ինչու նշել։ Եվ այդ պատմության դասերը մենք ստացել ենք, նաև դրա համար ենք ասում, որ շատ լավ ճանաչելով են ակտորներին, ում հետ իրենք հիմա բարեկամություն եւ եղբայրություն են ուզում անել, որ իրենց նպատակները այն չեն, ինչ հայտարարում են։ Բայց ամեն պարագայում Դաշնակցությունը երբեք հանդես չի եկել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ բանակցություններ չվարելու տեսակետից։ Եթե մենք վաղը լինեինք իշխանության, բանակցելու էինք բնականաբար, օրինակ դեմ չէինք լինելու, որ Թուրքիայի հետ հենց հաջորդ օրը կնքվի փաստաթուղթ, որը ասում է, որ դիվանագիտական հարաբերությունները վերականգնվում են, սահմանները բացվում են եւ երկու երկրների միջև հարաբերությունները պիտի կարգավորվեն եւ խնդիրները միջազգային իրավունքի նորմերի սահմաններում։ Մենք օրինակ դրան երբեք դեմ չենք եղել, բայց գաղտնի նախապայմանների Այդ եմ ասում, բայց գաղտնի նախապայմաններով, երբ որ Թուրքիան մեր համար օդային տարածքը փակում է, որ Երևանում արձան է դրվում, երբ որ ասում է սահմանադրությունդ պիտի փոխես, ես կողմ եմ Ադրբեջանի պահանջին, երբ որ ասում է Արցախը պիտի ճանաչես Ադրբեջանի կազմում, այս ու անում ես դու այդ ամեն ինչը ու ասում ես ես խաղաղություն եմ բերում, այս սրան ենք դեմ։ Հայաստանում որևէ ես ադեկվատ քաղաքական գործիչ ուժ չգիտեմ, որ դեմ է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ բանակցություններին, դա ՔՊԻ միֆն է, բայց մենք իրենց ասում ենք, որ դուք չեք բանակցում։ Դուք չեք բանակցում, դուք կատարում եք Ադրբեջանի եւ Թուրքիայի նախապայմանները, այ դրան ենք դեմ։ Իսկ Հայկ Կոնջորյանի եւ Առաջին Հանրապետության այրերի հետ համեմատությունները բան են, վիրավորական։